պետք է։ Ներկայանում եմ Անի Նորիկի Հարությունյանի հայրը, Նորիկ ռազմիկի Կարապետյան, նախկինում եղել եմ Լեռնային Ղարաբաղի պատերազմի հաշվի մասնակից, եղել եմ 54-52 զորամասում, եղել եմ ահապարտներ Ջոկատի զորամասում։ Ազատամարտիկ եք։ Այո։ Ունեմ կանտուզիա 3 հատ, ոտքից ձախ ոտքի մասը վիրավորած, ստանում եմ կենսաթոշակ, կինս չի աշխատում, նույն հաջողությամբ կինս ունի գլխից և սրտի հետ կապված բուժման հարցեր, ես ուղղակի դիմեմ կառավարության և նախագահին, եթե այսօր մինչև երեկոյան մեր հարցերը բանջարանի, ես հայտարարելու եմ հացադուլ։ Հացադուլը լինելու է աղնավազը 6 ամի ժամանակով։ Տարիներ առաջ ես եղել եմ հացադուլը, այն ժամանակ պայքարը ուրիշ էր։ Ես պատրաստ եմ նույն ձևով հացադուլին նստելու, եթե հենց այսօր մինչև վերջ մեր իմ փեսայի չարած բանի համար։ Բայց ինչու է գուսավոր չի արել, ունեք փաստեր։ Փաստեր ունեմ, որովհետև դատավարության 3-րդ փուլի ժամանակ ես դատախազին և դատավորին հարց եմ տվել, հարգարժան դատավոր և դատախազ, հանցանքը եթե կատարվել է, մարդը եթե ունի կես տուժ, ապա 3-րդ օրը նա ինչու՞ է գնացել աշխատանքին, նայել որ աշխատում է տուժողը առարկիչ, ինձ պատասխանել է Արմեն Բեկթաշյանը, դա քո բանը չի, ինքը կուզի մի ամիս հետո կգնա, նույն բանը ասել է դատախազը… Արմեն Բեկթաշյանը ձեր փեսան է։ Չէ, դատավորը, իսկ Արսեն Մալխասյանը դատախազ, նույն ձևով կոպիտ ոչ պատճառ պատասխանը տվել է, դե դուրս սարի դատարանից արա, դա արդյոք դատախազի դատավորի պատասխան է։ Կհիշեցնեք ձեր փեսան ինչի համար է, կոնկրետ ինչի համար է ինքը դատապարտվել։ Հիշեցնեմ։ Փեսաս Ջանիկ Ղազարի Գուլյամիրյանը դատապարտվել է 2012 թվականի հուլիսին 258 հոդվածի 4-րդ մասով, դա իրականության հետ ոչ համապատասխան։ Նա ճիշտ է հարբած եղել է, Ջանիկ Ղազարի Գուլյամիրյանը ճիշտ է հարբած եղել է, բայց դանակով չի հարված է, այսինքն նա բրդել է Համլետ Վարդանյանին, իսկ Համլետ Վարդանյանը քնչական բաժնում տվել է ցուցում, թե իբր իրեն տվել է դանակով հարվածել է Ջանիկ Գուլամիրյանը։ Ես դատախազին… Ջանիկ Գուլամիրյանն է ձեր փեսան։ Այո, դատախազին տվեցի մի բան, որը Համլետ Վարդանյանը քնիչ հայկի մոտ քնչական բաժնում, նա ջեբից հանել է դանակ և ծուցատվել ասել է կնիչին, որ իմ մոտ էլ կար դանակ, այսինքն ես վերցնելով առաջի վերսիայից, որ Համլետ Վարդանյանի կինը Սուսանա Իսրայելյանը մարմնական հարվածներով տվել է Համլետին ու շանտաժի ենթարկելով վարդել են գործը Ջանիկին։ Կասեք հիմա գործը որ դատարանում է քննվել։ Գործը քննվել է Աղաչայացյանի դատարան, ես պահանջեցի որ տամ… Երևանում։ Ոչ, Արատի մարզում։ Արատի Աղաչայացյանի դատարանում, ես պահանջեցի մեր հանրային պաշտպան Լուիզա Հարությունյանից որ տանք վճռաբեք, ապա Լուիզա Հարությունյանը հրաժարվեց։ Հասկանալի է։